Der Rachus Nirbanka. Bağırdın. Չորս օկուց քանսին եք դուքանը։ Երկուսին։ Երկուսին, հա։ Չէ, շուտ չի եկել։ Այդ կամ է, երբ եկելի հատվածը մի փոքր դատակ բումաժնիկա։ Դենը հապաները քայ, ոստիկանություն կա, ոստիկանություն կա։ Ոնց է վիճակները, լսի, վիճակները ոնց է, ծանր են, հա։ Պետրոսյանը ուղեկցեց հիվանդանոց, հա՞։ Այո։ Մեկին Պետրոսյանը, մեկին Քոթանջյանը։ Էլի գային ուղեկցեց։ Այդ հետեղին այլի հակե, չէ՞։ Բախում այդ տղա է, հա։ Ես հետի արդեն չեմ ձեռնա։ Որ հիվանդանոց են տարե։ Ոնց որ Աբովյան։ Մեկ Աբովյան, մեկը Բյուրեղավան։ Առաջի։
Առաջի հիվանդանոց։ Բայց 4 հոգի են եղել, չէ՞ մեջը։ Երկուսը չգիտեմ, երկուսին արդեն տարած են։ Այո։ Հա։ 4-ը վիրավոր է։ 3-ին ապոգան, 1-ին առաջի հիվանդանոց։ Նայ գլխի հարվածի մասն է դիմապակում, ներսի կողմից ու սաղ են այրան հետքեր։ Thank you.
Gracias.